Երևանի հանրություն դաշինքը քարոզարշավի հերթական օրը սկսեց Արաբ Կիրիայգուց։ Անահիտ Թարխանյանը զրուցեց մարդկանց հետ, լսեց նրանց բողոքները։ Առաջին դժգոհությունը համատիրությունների աշխատանքի մասին էր։ Համատիրությունները անվստահելի են, ժողովրդին չի ծառայում, վճարումները արվում են, ոչինչ չի երևում։ Պատասխանը չուշացավ, Երևանի հանրության թեկնածուն լուծումներ առաջարկեց։ Հնչում են առաջարկներ վերածել համատիրությունները, ինչը շատ մեծ հարված կհասցնի համայնքի և միջհամայնքային ազատ աշխատանքի, որը ընդունելի չի։ Ուրիշ հարց, որ համատիրությունները չեն ունեցել պատշաճ ձևավորված իրավունքներ և պարտականություններ, չեն ունեցել հնարավորություններ աշխատելու։ Այսինքն այդ ամենը պետք է ձևափոխվի և նոր շունչ տրվի համատիրություններին։ Նոր շունչ տալու մի քանի մոտեցումներ ունեն Երևանի հանրության թեկնածուները, բայց առաջին հերթին կարևորում են մարդկանց հետ քննարկումները։ Մենք պետք է սովորացնենք երևանցուն լինել և զգալ, որ ինքը կարևորագույն դեր է խաղում Երևանի ձևավորման մեջ։ Ցանկացած ծրագիր, որ այսուհետ ընդունելու է ավականին, մենք հետևելու ենք և պահանջելու ենք, որ այդ բոլոր ծրագրերը անցնեն հանրության քննարկման, լայն քննարկման։ Պետք է նաև ժամանակավոր արգելել մայրաքաղաքի կենտրոնում շինարարությունը, ասաց Անահիտ Թարխանյանը։ Ավելացրեց, կենտրոնի կառուցապատումը սխալ է արված, նաև ծանրաբեռնված է, պետք է բեռնաթափել։ Պետք է մարատորի, այսպես կոչեցյալ, սահմանել կենտրոնի վրա և սկսել զարգացնել մեր ծայրամասերը։ Դաշինքի թեկնածուն հատուկ շեշտադրեց նաև մանկապարտեզների և պոլիկլինիկաների խնդիրները։ Անահիտ Թարխանյանի խոսքով բազմաթիվ պոլիկլինիկաներ վերազինվելու կարիք ունեն, իսկ երեխաները մանկապարտեզներում վատ են սնվում։ Սնունդը սարսափելի վիճակում է մանկապարտեզներում, ոչ թե մենք պետք է առաջի հերթին մեղադրենք աշխատողներին, այլ ընդհակառակը այն ֆինանսավորումը, որ մի երեխան օրեկան 450 դրամ մի դոլարից պակաս գումար է կազմում, այդ գումարով և պետք է սնվի երեխան, և պետք է ստանա համապատասխան ծառայություն։ Անահիտ Թարխանյանը մրցակցությունից չի վախենում, ասում է մեզ հետ է մտածող, բանի մաս ու ապագայով անհանգստացող երևանցին։ Մուշեղի Սախանյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։